Հայր մեր, հայր մեր, որ երկին ասես, որ երկին ասես, Սուրբ Եղեցի անուն քո, Սուրբ Եղեցի անուն քո, եկես ցարքայություն քո, եկես ցարքայություն քո, Եղեցին կամ քո, Եղեցին կամ քո, որպես երկինս եւ երկրիս, որպես երկինս եւ երկրիս, ասած մեր հանապազոր, ասած մեր հանապազոր, Տուր մեզ այսօր, Տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մենք թողնում մերոնց պաշտապանած, որպես որ մենք թողնում մերոնց պաշտապանած, եւ մի տանես մեզի փորձության, եւ մի տանի մեզի փորձության, այլ փրկիած մեզի չարե, այլ փրկիած մեզի չարե, զիկոյ արքայություն եւ զորություն եւ պարքավիցանը Սավիտենից ամեն, զիկոյ արքայություն եւ Սավիտենից ամեն, ամենակալ ամենաստեղծ Աստված, մենք օրհնում ենք քո Սուրբ Պարոնով, մեծարում ենք քեզ Տերի Մարգա Հիսուս Քրիստոս Բարձյալ Աստծո որդի, մենք օրհնում ենք քո անունը Տերի Աստված, ու շնորհակալություն ենք հայտնում այսօրվա հրաշալի օրվա համար Տերի Աստված, որ ողջ ենք, կենտանի ենք Տերի Աստված, հաց ունենք ու դելու ջուր ունենք խմելու Տերի Աստված, տաք ենք հագնված իմ Տերի Աստված, այս նեղ պայմաններում մենք գոհանում ենք ու խոնարհվում ենք քո առջև Տերի Աստված, նախ եւ առաջ Տերի Աստված, ես աղոթում եմ, որ ներես մեր բոլորի մեղքերի իմ Տերի Մարգա, մաքրես ու սերպացնես Տերի Աստված ամեն մեկին, որ արժան լինեն կանգնելու քո կայի առաջ Տերի Հիսուսու ձեռքեր պարզելու քեզ, դեպի քեզ իմ Աստված, մենք օրհնում ենք քո Սուրբ Պարոնով, մեծարում ենք քեզ իմ Տերի Մարգա, փառավորյալ Հայր, իմ Տերի Հիսուս, մենք օրհնում ենք քո Սուրբ Պարոնով, գոհանում ենք այսօրվա հրաշալի օրվա համար, որ լուսացրել ենք իմ Տերի Աստված, լուսաբացը դիմավորել ենք իմ Տերի Հիսուս, քեզ հետ միասին իմ Տերի Մարգա, ես պարգ եմ տալիս քեզ քո հրաշների համար, ամեն օրվա հրաշքի համար Տերի Հիսուս, որ դու մեզ հետ ես Տերի Հիսուս, մեր կողքին ես Տերի Աստված, փառք ենք քեզ տալիս ամեն տեսակ հրաշքների համար Տերիմ Աստվածես, ես քո պաշտպանությունն եմ հրճագում ես տարածքների վրա իմ Աստվածես, Հայաստան աշխարհի վրա, Արցախ աշխարհի վրա Տերիմ Հիսուս, ամեն տեսակ զինվորի վրա, կամավորի վրա, սպայական անձնակազմի վրա իմ Տերիմ Աստվածես, քո պաշտպանությունը, քո մխիտարությունը լինի ու տիրի Տեր Հիսուս Հայաստան աշխարհում, Արցախ աշխարհում, սահմանների վրա, քո արյան պաշտպանությունը լինի Տերիմ Աստվածես, սահմանների վրա, խրամատների մեջ, զինվորների կյանքերում Տերի Հիսուս, ամեն մի կամավորի կյանքում իմ Տերի Աստված, ես աղոթում եմ Տերի Հիսուս, որ քո հրեշտակային պաշտպանությունը լինի այստեղ, այս տարածքներում իմ Աստված, Արցախ աշխարհում Տերի Հիսուս, ամեն սահմանի վրա Տերի Հիսուս, քո լեգիոն հրեշտակներին հրամայիր Տերի Աստված, որ պահեն ու պաշտպանեն Տերի Հիսուս Հայաստան աշխարհը, Արցախ աշխարհը Տերի Հիսուս, ամեն զինվորի կյանքը հանձնում եմ քո ձեռքերի մեջ Տերի Հիսուս, թող ոչ մի զո չլինի, խնդրում եմ իմ Տերիմ Աստված, մենք աղաչում ենք Տերիմ Աստվածես, որ քո խաղաղությունը տիրի Տերիմ Աստված, քո խոսքի մեջ է գրած, քո խոսքի մեջ է գրած, որ դու ես պատերազմի Աստված, պատերազմիր մեր փոխարեն Տերիմ Աստված, պապանձես ճու թշնամուն Տերիմ Հիսուս, մենք խոնարհվում ենք քո առաջ ու աղոթք ենք բարձրացնում Տերիմ Աստվածես, զոհված ընտանիքների համար Տերիմ Հիսուս, քո մխիտարությունը թող տիրի իրանց ընտանիքներում իմ Աստված, Սուրբ Հոգու մխիտարությունը թող տիրի իրանց ընտանիքներում իմ Տերիմ Մարգա, թող քո արյան պաշտպանությունը լինի ամեն մեկիս ընտանիքներում Տերիմ Աստվածս, մենք հանձնում ենք մեր ընտանիքները Տեր Հիսուս քո ձեռքերի մեջ, թող քո լույսը, թող քո ճարագը միշտ բարի իմ Աստվածս մեր ընտանիքներում իմ Տերիմ Մարգա, թող քո հզոր բազուկը երևա մեր ընտանիքներում Տերիմ Աստվածս, ես աղոթում եմ այստեղ գտնվող ամեն մի մարդու համար, իմ ախպերներիս համար Տերիմ Աստվածս, նորեկած իմ ախպերներիս համար Տերիմ Հիսուս, ես փառք ու դամ իրանց համար իմ Աստվածս, փառք ու դամ իրանց կյանքերի համար իմ Տերիմ Մարգա, օրհնեմ իրանց կյանքերը Տերիմ Աստվածս, թող իրանց ոտքը քարին չտիպչի իմ Տերիմ Մարգա, ուր որ իրանց ոտքերը դնեն լինեն օրհնված Տերիմ Հիսուս, փրկիր իրանց Տերիմ Հիսուս, կանչիր դեպի քեզ, ու թող իրանք ճանաչեն քո իսկական անունը Տերիմ Աստվածս, թող քո անունը կանչեն ու իրանց տանով լինեն փրկված իմ Տերիմ Մարգա, մենք կորտնենք քո Սուրբ Պարոնը իմ Աստվածս, ես շնորհակալություն եմ հայտնում իմ թանկ ախպերներիս համար Տերիմ Աստված, որ տվել ես, ու հնարավորություն ես տվել, որ ճանաչեմ իրանց Տերիմ Մարգա, շնորհակալ եմ ամեն տեսակ հրաշների համար Տերիմ Աստված, ես աղոթում եմ նաև մեր կառավարիչների համար Տերիմ Հիսուս, մեր մեծամեծ թակավորների համար Տերիմ Աստվածս, որ իրանք ճիշտ որոշումներ կայացնեն, ճիշտ մտքեր արդարադեն Տերիմ Աստված, ոչ թե մարդկային, այլ քեզանով Տեր Հիսուս, դու խոսաս իրանց շուրթերով, դու խոսաս իրանց բերանով իմ Աստվածս, աղոթում եմ պետությունների համար Տերիմ Հիսուս, որ իրանք է ճիշտ որոշումներ կայացնեն Տերիմ Աստվածս, ճիշտ որոշումներ կայացնեն Տեր Աստված, ու ես հարցին շուտապույտ լուծում տան Տերիմ Աստվածս, քո հովանու ներքո իմ Տերիմ Մարգա, այսօրվա օրը ամբողջ օրը հանձնում եմ քո ձեռքերի մեջ, քո պաշտպանության տակ Տեր Հիսուս Քրիստոս, ամենակալ ամենաստեղծ Արքա, խոնարհվում ենք քո առաջ ու փառք ենք տալիս ամեն բանի համար,
ողջ քարտն ու պատիվը քեզ Տեր ջան, Հայր որդի Սուրբ Հոգի, ամեն։ Ամեն, ամեն։ Ամանձիրը կբեր, կնոպկասի թեքի։ Ամանձիր։ Ահ, շուտ հա։ Հա։